Պարոն Քոչարյան 3 վարչապետը հայտարարեց, որ մարտի 1-ի ֆոնը բացահայտված է։ Ինչպես խնդրեի անդրադառնայիք այս հայտարարությանը։ Նոր ծիծաղալու այդ արտահայտությունը, գիտեք։ Իսկան ինքը միշտ ինչ-որ նոր բարեր է հորինում, նոր ինչ-որ բաներ է ուզում մցնի, փաստացի քողարկելու այն, որ տարիներ շարունակ իրանք խափել են, ստել են մարդկանց, չէ, փաստորեն բոլոր սլակները ուղղելով շատ լավ գիտեք ուր։ Ու մինչև էլ խոստանում են, որ այ մենք կգանք իշխանության, մի քանի օրվա մեջ կբացահայտենք ամեն ինչ, բան ու քանի տարի անցավ տեսնում ենք ու եթե ինչ-որ մարդիկ կային, որ կասկած ունենք, արդեն նրանց մեծ մասն էլ արդեն համոզվեց այս գործի շինծու լինելը ու այն, որ իրավունքից մեղմ ասած շատ հեռու է այս գործ ընթացը։ Բայց բնականաբար երևի իր համախոհներին, հա, կամ զորով այդտեղ տարված մարդկանց դե մի բան պետք է ասեր։ Հետո մի օր առաջ էլ փորձեց ինտրիգ մտցնի, որ ինչ-որ նոր բան կասի, ու ուղղակի հերթական հիմարությունն է էլի դուրս տվել։ Էսա։